Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Պաշտպանության նախարարություն գերատեսչության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ նախարարի տեղակալները ներկայացրել են իրենց համակարգման ոլորտում իրականացված աշխատանքները, առաջնահերթություններն ու գերակայությունները, անդրադառնալով նաեւ գերատեսչության կողմից իրականացված բարեփոխումներին եւ ձեռնարկված քայլերին։ Հայաստանի Հանրապետության և Հունաստանի արտաքին գործերի նախարարների համատեղ ասուլիսի ժամանակ Արարատ Միրզոյանը հանգամանալից կերպով ներկայացրել է Հարավային Կովկասում ստեղծված վիճակը, Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանությունից հետո խաղաղության գործընթացը, այդ գործընթացի մանրամասները, խնդիրները, ընդգծել է, որ չնայած բոլոր մարտահրավերներին և բարդություններին, դանդաղեցումներին ու ապակառուցողականությանը, Հայաստանի Հանրապետությունը վճռական է և հաստատակամ կառուցելու խաղաղություն Հարավային Կովկասում, շարունակելու խաղաղության բանակցությունները։ Մենք հավատում ենք, որ երկուստեք կառուցողական մոտեցման ցուցաբերման դեպքում շատ մոտ ապագայում կարող ենք շոշափելի հանգրվանի հասնել խաղաղության հաստատման հարցում, ասել է Արարատ Միրզոյանը։ Հունվարին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասերյանն այցելել է երկրորդ բանակային կորպուս հանդիպել հրամանատարական կազմի հետ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այցի ընթացքում գեներալ լեյտենանտ Ասերյանը մասնակցել է զորամիավորման 2023 թվականի ուսումնական տարվա արդյունքների ամփոփմանը։ Նա անդրադառնալով զորամիավորմանը ենթակա ստորաբաժանումներում տեղի ունեցած դեպք պատահարներին, կարգադրել է անել ամեն ինչ պատշաճ քննություն անցկացնելու, պատճառները պարզելու, հետագայում նմանօրինակ դեպքերը բացառելու համար։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը կարգադրել է նաև մարտական հերթապահության ընթացքում խստագույնս հետևել կանոնադրային հարաբերություններին, պահպանել անվտանգության կանոնները, հետևողականորեն իրականացնել կարգապահության բարձրացման ուղղված բոլոր միջոցառումները։ 2024 թվականի հունվարի 9-ին հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 11:30-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության այն զորամասի կրակային դիրքում հայտնաբերվել է նշված զորամասի ավագ լեյտենանտ Միքայել Դանելյանի դին՝ հրազենային վիրավորումով։ Ըստ նախնական տվյալների, զինծառայողը մահացու վնասվածքը ստացել է իրեն ամրակցված ինքնաձիգից կզակի շրջանում արձակած կրակոցի հետևանքով։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել է դեպքի վայրի զնություն, նշանակվել են համապատասխան փորձաքննություններ, հարցաքննվել են մի շարք վկաներ, կատարվում է նախաքննություն, իրականացվում են անհրաժեշտ և անհետաձգելի բոլոր գործողությունները զինծառայողի մահվան հանգամանքները լիարժեք պարզելու նպատակով։ Ադրբեջանը չի հանդարտվում, հիմա էլ պատերազմում է խաչքարերի դեմ։ Արցախում իրականացրած ցեղասպանական գործողություններից, էթնիկ զտումներից հետո թշնամին շարունակաբար թիրախավորում է հայկական պատմամշակութային արժեքները, հուշարձանները։ Վերջին շրջանում ավերել են Մարտակերտ քաղաքի Դանիել Վարուժանի փողոցում գտնվող Հարութ Բաբայանի և Գարիկ Մնացականյանի հիշատակը հավերժացնող խաչքար հուշաղբյուրը, ոչնչացրել են նաև Քաշաթաղի շրջանի Թթու ջուր կոչվող տարածքում Տիգրան Աբրահամյանի և ընկերների հիշատակին կանգնեցված խաչքար հուշաղբյուրը։ Լեռնիկ Հովանեսյանի դիտարկմամբ թշնամին սրանով չի սահմանափակվելու։ Ադրբեջանը գործում է շատ հստակ ծրագրով, դա հայկական ինքնության ոչնչացումն է Արցախի հանրապետության տարածքում։ Ցույց են տալիս, իբր տեսեք, Գանձասարի վանական համալիրի ամարասի Ստեփանակերտի Սուրբ Աստվածածամոր Հովանու եկեղեցու շրջակայքում, իբր թե տեսեք, ոստիկանները շրջում են, հսկողություն է սահմանած, որպեսզի որևէ բան չկատարվի, բայց դա շղաշն է, որպեսզի մյուս վայրերում, որը ասենք քիչ հայտնի է և հայտնի հուշահամալիրներ չեն, պարզապես ոչնչացնում են։ 2020 թվականից ի վեր պղծվել և վանդալիզմի են ենթարկվել Հադրութի շրջանի Սուրբ Հարություն եկեղեցին, Սպիտակ Խաչ Վանքը, Շուշիի Ղազանչեցոց և Քարին Տակի Սուրբ Աստվածածին եկեղեցիները։ Կործանման եզրին է, օրինակ, Թալիշ գյուղի մոտ գտնվող Միլիկ Բեգլարյանների հայտնի ապարանքը, Մոշխմհատի մոտ գտնվող Թուխնակալի ապարանքը, որոնք աշխարհիկ շինություններ են։ ԱՄՆ-ն վերջերս է Ադրբեջանը ներառել կրոնական ազատության հնարավոր խախտումների համար վերահսկողության կարիք ունեցող երկրների ցանկում, մտահոգություն հայտնելով Լեռնային Ղարաբաղում քրիստոնեական օբյեկտների ճակատագրի վերաբերյալ, խոսքն այնտեղ գտնվող հայկական կրոնական կառույցների մասին է։ Մինչև հիմա այդ բոլոր որոշումները, ինչպես օրինակ ասենք նույն Բերձորի Միջանցքի պարագայում, բոլորը մնացել են թղթի վրա։ Ես արդեն միջազգային կազմակերպությունների այդ որոշումների չկապարմանը սովոր ենք և այդ ամենին թերահավատորեն ենք վերաբերվում, որտև գործնական որևէ քայլ չկա։ Չնայած հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքների ոչնչացումը դատապարտող մի շարք միջազգային մեխանիզմներին, Ադրբեջանը քայլ առ քայլ իրականացնում է մշակութային եղեռնի քաղաքականությունը և փորձում վերացնել հայկական հետքը Արցախից։ Այդուհանդերձ շարունակում է մնալ անպատիժ։
Ադրբեջանի արտահերտ նախագահական ընտրություններին մասնակցելու է 7 թեկնածու։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցել է այդ 7 թեկնածուին։ Ավելի վաղ 2023 թվականի դեկտեմբերի 30-ին ԿՀ նիստում գրանցվել էր Իլհամ Ալիևի թեկնածությունը, իսկ այս տարվա հունվարի 8-ին Ջահիթ Օրջուի և Ռազին Նուրլոևի թեկնածությունները։ Բերլինի Բրանդենբուրգյան դարպասի մոտ ֆերմերները երրորդ օրն ինչ բողոքի ակցիա են անցկացնում կառավարության կողմից սուբսիդիաները նվազեցնելու ծրագրի պատճառով։ Ի նշան համերաշխության Գերմանիայի մայրաքաղաքի բնակիչները նրանց սնունդ են բերում։ Բրանդենբուրգյան դարպասի հարակից փողոցում ցույցի մեկնարկից հետո երթևեկությունը սահմանափակվել է։ Բողոքող ֆերմերներին աջակցել են նույնիսկ երեխաները։ Բերլինի բնակիչները վերջին օրերին բավական հաճախ են ցույց տալիս իրենց համերաշխությունը ֆերմերներին, ովքեր մտադիր են փողոցում մնալ մինչև հունվարի 15-ը, երբ կկայանա ամենամեծ ցույցը և կավարտվի 7 նորյա գործադուլը։ Տրակտորների և մեքենաների գտնվելու վայրը համաձայնեցվել է մայրաքաղաքի ոստիկանության հետ։ Ավերիչ պտտահող Ֆլորիդայում, որն անցել է Միացյալ Նահանգների արևելյան ափով, հարնվազն 4 մարդ է զոհվել, հազարավոր մարդիկ մնացել են առանց էլեկտրականության։ Օթերևութաբանները կանխատեսում են, որ առաջիկա օրերին Ֆլորիդայում եղանակային պայմանները կվատթարանան։ Սպասվում է ևս 1000 փոթորիկ, որը շարժվում է դեպի երկրի արևելյան հատված։ ԱՄՆ իշխանությունները շուտով կարող են սկսել օգտագործել ամերիկյան տները անօրինական միգրանտներին տեղավորելու համար։ Կարծիքը ձեռնարկատեր Իլոն Մասկինն է։ Նրա խոսքով շուտով քաղաքներում կսպառվեն դպրոցները, հետո նրանք կտեղափոխվեն ձեր տներ, գրել է Մասկը X-ում, մեկնաբանելով լուրերը, որ Նյու Յորքի դպրոցներից մեկը փակվում է անօրինական միգրանտներին տեղավորելու համար։ Շաբաթներով շարունակվող հազը սովորաբար հետևանք է։ Մասնագետի խոսքով դա առանձին հիվանդություն չէ, այլ առողջական խնդիր, որը զարգանում է այլ հիվանդությունների կամ վիճակների պատճառով։ Քրոնիկ հազը, որը շարունակվում է չափահասների մոտ 8 շաբաթ կամ ավելի երկար, իսկ երեխաների մոտ 4 շաբաթ, կարող է ընդհատել քունը և առաջացնել ուժասպառության զգացում։ Ավելի ծանր դեպքերը կարող են առաջացնել փսխում, գլխապտույտ և նույնիսկ կողերի կոտրվածքներ։ Թեև երբեմն քրոնիկ հազին նպաստող խնդրի հայտնաբերումը դժվար է, բայց ամենատարածված պատճառներից են համարվում ծխախոտի օգտագործումը, հետքթային հոսքը, ասթման, ռեֆլյուքսը, թոքի քաղցկեղը։ Հազը որպես կանոն, հատկապես երեխաներ մոտ առաջանում է սուր շնչառական վարակներով հիվանդանալուց հետո, այդ թվում նաև գրիպից։ Եթե մենք ուզում ենք կանխարգելենք հազը, մենք պետք է կենտրոնանանք հիվանդությունը, բուն հիվանդությունը կանխարգելելու վրա։ Օրինակ գրիպով հիվանդացությունը կանխարգելելու համար չափազանց արդյունավետ է պատվաստումը գրիպի դեմ, որը որ հասանելի է նաև Հայաստանում և խոցելի խմբերին, այն տրամադրվում է անվճար։ Վիրուսաբանի խոսքով հազը կարող է երկար ժամանակ մնալ թոքաբորբի, գրիպի, մրսածության կամ վերին շնչուղիների, այլ վարակների, մյուս ախտանիշների անհետացումից հետո։ Չափահասների շրջանում տարածված, սակայն թերգնահատվող պատճառներից է նաև կապույտ հազը։ Քրոնիկ հազը նաև կարող է լինել թոքերի, սնկիկային վարակների, տուբերկուլյոզային վարակի կամ ոչ տուբերկուլյոզային միկրոբակտերիալ միկրոօրգանիզմներով թոքերի վարակի պատճառով։ Հազի պատճառը բնական վիրուսային ինֆեկցիաները չի, որ կարանտինեն։ Որոշ ինֆեկցիաներ իրար հաջորդում են, կարա վիրուսային ինֆեկցիայից հետո լինի, օրինակ բակտերիալ ինֆեկցիա, հենց իրանից հետո։ Եվ բնականաբար այդպիսի սիմպտոմները, եթե սուր շնչառական այդպես ինֆեկցիաները, շատ նման են իրար։ Քրոնիկ հազի դեպքում, մասնավորապես եթե այն ուղեկցվում է խորխով կամ արյունով, խաթարում է քունը, ազդում է ուսման կամ աշխատանքի վրա։ Մասնագետները խորհուրդ են տալիս անմիջապես այցելել բժշկի և չզբաղվել ինքնաբուժությամբ։ Տանդուրը բացում ես, արդեն հոտը շփում է։ 25 տարի Գերմանիայում բնակություն հաստատած 56-ամյա Սուրենը որոշել է վերադառնալ Հայաստան։ Տունը բարեկարգել ու 18 հոգանոց ընտանիքը տեղափոխել, բայց դեռ նախորդ տարվանից մեծ խնդիրների առաջ է կանգնել։ Ցիլիկյան 5-րդ փողոցի 1-2 հասիում գտնվող տան շրջակայքում հակասանիտարական վիճակ է, որն առաջանում է հարևանությամբ գտնվող անասնաֆերմայից։ Անասունի կաշի, մորտ, էլ գլուխ, ոտ, ինչ ասեք կա։ Ու սենցով ջուրը գալիս Սաղ լվանալով բերում լսնում է հայատես, բայց ես հիմա հետ եմ գալիս, ես ապրում եմ դրսում, դմենք ուզում ենք հետ կանք, հիմա ստե ապրել չի լինում։ Ֆերմայի Եզդի տիրոջ հետ դեռ անցյալ տարի ամռանն է խոսել ու մեկ անգամ չէ, սակայն դրանից վիճակը չի փոխվել, ջրերն ու ամբողջ կեղտը շարունակում են հոսել իր տանուղությամբ, ամեն օր ավելի ինտենսիվ ու շատ։ Մի քանի օր առաջ էլ, դեկտեմբերի 22-ին էլ եմ եղել ես իր ամոթ, դեռ հենց ստեմ մենք իրար հանդիպեցինք, ասում է ես չգիտեմ ինչ անեմ, ես չգիտեմ, լավ, ով պիտի իմանա։ Մեկ տարի է Սուրենը փորձում է տարբերակներ գտնել պայքարելու այս ամենի դեմ, անգամ Մալայզիա Սեբաստիայի վարչական շրջան է դիմել, սակայն քաղաքացուն հայտնել են, որ իրենք որևէ լիազորություն չունեն այդ հարցը լուծելու համար։ Այստեղից է գալի, այնտեղից են լսնում,
Սենց ա գալիս է։ Հիմա ես չդուք ինչ անեմ ես։ Փակուղում հայտնված Սուրենն այլևս չգիտի ինչ անել։ Մի կողմում ընտանիքով հայրենիք վերադառնալու հարցն է, մյուս կողմում անասնաֆերման ու դրա առաջացած հետևանքները։ Պատրաստվում է դիմել բնապահպանության եւ ներքի տեսչական մարմին։ Գուցե այս պարագայում որևէ բան կարողանան անել։ Ես չգիտեմ հիմա ինչ անեմ։ Սրա վերջը ինչա լինելու։